Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ։ Պարոն Հովանեսյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Միջանցքի մասով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը բանաձև չի ընդունել, արդյոք արցախցիների զրկանքները նրա համար են, որ Գորիս Ստեփանակերտ ճանապարով Արցախ հումանիտար օգնություն հասնի։ Կարող ենք փաստել, որ Ադրբեջանը առաջիկայում կարող է եւ մեկ անգամ թույլ տալ այդ հումանիտար օգնության մուտքը դեպի Արցախ, բայց սա հարցի լուծում չէ։ Ինչ պետք է արվի։ Ամենակարևոր խնդիրը այստեղ այն չէ, որ Արցախը Հայաստանի Հանրապետությունը ցանկացած միջնորդի հետ, Ադրբեջանի հետ բանակցությունների արդյունքում հասնեն այն համաձայնության, որ ի վերջո թեկուս մինչև 2025 թվականը գործի 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, եւ այս դեպքում Լաչինի միջանցքի մասով դրույթը համեցեք։ Նախ, որքան ես հասկանում եմ, որևէ բան չեր էլ նախատեսվում, բանաձև սա ընդհանուր մտափոխանակություն է, այդ ձևաչափով մի ճայկերպ է կոչվում, բայց իմաստը դա է։ Այսինքն որոշում չպետք է լիներ, բայց պետք է լսելի լիներ կարծիքը տարբեր երկրների եւ այդ թվում նաեւ ներգրավված երկրների իրավիճակի մասին։ Պետք է նշեմ, որ Հայաստանի ներկայացի ելույթը տեղում այնքան էլ համոզիչ չէր եւ չէր արտահայտում պահի լրջությունը եւ հորասական լինելը։ Նախ սկսենք մեզ քննադատելուց, հետո նոր ողոքենք աշխարից, որ մեր հանդեպ այնքան էլ ուշադիր չեն եւ այլն եւ այլն։ Սա մեկ։ Լսվեց բոլոր դեպքերում պարզ է, որ միջազգային հանրությունը աներկբայր են առանց քննարկելու պահանջում է Լաչինի միջանցքը բացել, իսկ Ադրբեջանը հրաժարվում է դառնալ։ Սա այն իրողությունն է, որ եւս մեկ անգամ ֆիքսվեց, այս պահին ավելին ստանալ չստացվեց։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքի գործունեությանը, այո, ես կարծում եմ, որ նմանատիպ միանգամվա ակցիաները, թեկուս եթե դրանք լինեն որոշակի ժամանակ առ ժամանակ լինեն, իրենք ավելի շատ վնաս կտան, քան օգուտ, որտեղ ամբողջովին կկոտրեն արցախահայերի դիմադրության, արժանապատվության եւ այլն այդ պաշարները կպարփվեն։ Դա հայտնի միջոց է, երբ իրավիճակի մի քիչ բարելավումով, հետո կտրուկ վատարացումով, հետո մի բարելավելով ավելի հեշտ է հանրությանը եւ առանձին մարդկանց կամքը կոտրել, քան երկարատև ճնշումով։ Եվ սա պետք է հաշվի առնել։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքին, ապա պետք չէ այն կապել զուտ նոյեմբերի 9-ի հայտարարության հետ։ Լաչինի միջանցքը բոլոր միջազգային փաստաթղթերում, այդ թվում նաև այն փաստաթղթերում, որոնք մենք համարում ենք ոչ հայանպաստ, ՄԱԿ-ի որոշումների մակարդակով եւ այլ որոշումների մակարդակով նշվում է դրա անհրաժեշտությունը եւ այն պետք է գործի անխափան ցանկացած պայմանում։ Հերմետիկ փակված արցախահայությունը որևէ շանս չունի գոյատևելու, այլ չեմ ասում ապրելու զարգանալ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը պետք է օգտվի այն միջազգային տրամադրվածությունից, որ Լաչինի միջանցքը դա անհրաժեշտություն է։ Անկախ դրանից, այդտեղ այդ ռուսները կան թե չկան, գործում է համաձայնագիրը թե ոչ։ Նաև պետք էր բարձրաձայնել ստեղծված իրավիճակում Ռուսաստանի մեղսակցության, լռության կամ անգործության մասին, եւ տեսակետ կա, որ մինչեւ մենք չբարձրաձայնենք այս մասին, ապա իրավիճակում բեկում չի լինելու։ Խոսքը ոչ միայն բեկումի մասին է, այլ իրավիճակը փոփոխվելու է մեր կամքի հակառակ, իսկ եթե իրավիճակը փոփոխվում է մեր կամքի հակառակ, դա նշանակում է, որ այն փոփոխվում է երկու հիմնական դաշտում, ինչպես ընդունված է ասած, ակտորների, գործող միավորների կամք, դա Ռուսաստանը եւ Ադրբեջանն են։ Որևէ դրական բան սпасել հայության համար այդ երկու ակտորների ահվածքից եւ նրանց կամքի արտահայտությունից կարծում եմ ավելորդ է։ Սա նշանակում է, որ
Miac, hnaravorutyuna, այդ երկու ակտորների ձեռքից վերցնելու խնդիրը, եւ դա միջազգայնացումն է, եւ հանձնել միջազգային իրավասու ինչ որ ատյանների Միացյալ ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդ օրինակի համար, ԵԱԿ եւ այլն։ Սա միակ հնարավորությունն է այդ միջազգայնացումն այս փուլում փորձել նվազեցնել Ռուսաստանի եւ Ադրբեջանի դերակատարությունը, նույնիսկ ես չեմ ուզում բացասական ացական օգտագործել, որտեղ այդ դերակատարությունը ամբողջովին ուղղված է հայության շահերի դեմ։ Պանով Անիսյան, Ալիևը փորձում է այստեղ եւ այժմ սկզբունքով հասնել այնպիսի լուծումների որոշումների, որոնք հետագայում փոփոխման ենթակա չլինեն։ Ալիևը ուզում է լուծել հայկական հարցը։ Եթե ոչ վերջնականապես, ապա նախապատրաստել վերջնական լուծման։ Հայկական հարցը լուծելու իր պատկերացմամբ Արցախ հայության խնդիրը պետք է լուծվի, այսինքն այնտեղ էթնիկ զտում իրականացվի, եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է ֆունկցիոնալությունը այնքան ընկնի, որ որպես ինքնուրույն պետության դեկուս կիսաֆորմալ գոյությունը դառնա անհնար։ Դրա համար պետք է առավել նվաստացնող դրույթներ ստիպել ստորագրել, որոնք ա իրեն հնարավորություն են տալիս Արցախի հարցը լուծել, այնպես ինչպես Ադրբեջանն է պատկերացնում, եւ երկրորդը՝ լուծել Հայաստանի Հանրապետության հարցը, դարձնել այն ոչ պաշտպանունակ, իրեն սեփական անվտանգությունը ապահովելու ոչ ունակ, ընդհանրապես ոչ ֆունկցիոնալ կամ կիսաֆունկցիոնալ երկիր, որը հաստորեն աճուրդի կարելի է անել, թե ում կմիանա, ինչ կլինի այդ երկրի հետ, բայց որը fail state է, որը տապալված պետություն։ Սա է Ադրբեջանի պահվածքը, եւ այն ոչ միայն ձգտում է հեռու գնացող պետական պատկերացումներից կամ թյուրքական պատկերացումներից, այն բխում է այն պարզ ընկալումից, որ այսպես մենք հատակին հասել է Հայաստան արդեն, թուլակամության, այսպես ոչ պաշտպանունակության, եւ հետագայում միայն դրական գործընթաց է լինելու հայերի համար, եւ այս կամ այն չափով բալանսը վերականգնվելու, առաջընթաց է լինելու եւ այլն։ Եվ հենց այդ առաջընթացը այսօր պետք է լուծի Ադրբեջանը, որպեսզի վաղը ավելի ապահով։ Պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Կտրեմ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Արմեն Հովանեսյանի հետ, դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։